Աստվածաշուն ճունիկ ցերկովը փանանք առաջին կիրկտակավորած առաջին գլուխը առաջին 11 համարները Եպրեմի լեռնեն արիմաթեմ սոպիմե եղգանա անունով եպրատացի մարդ մգար որ սուպի որդվույն թովայի որդվույն եղյուսի որդվույն հրոամի որդին էր եւ անեգա երկու գին ուներ Մեգուն անունը Աննա ու Միսին անունը Փենանա էր։ Ու Փենանա զավակներ ուներ, բայց Աննա զավակ չուներ։ Եվ այն մարդը դարբե տարի իր քաղաքեն գելեր, որբեսի սելովի մեջ զորոտյանց դերոճը երկրպագություն ուզող մադուցանե, եւ հոն հեղին երկու որդիները, Ոպնի ու Փենեհես, դերոճը քանաներն էին։ Ու եղգանա իր զոհ մադուցած օրը իր գնոջ Փենանայի եւ անոր դղակներուն ու աղջիկներուն մեմեկ բաժին տվավ իսկ Աննայի գրգին բաժին տվավ քանզի անիգա Աննան գսիրեր բայց դերը անոր արքանտը գոցեր էր ու անոր նախանցորդը Փենանա զանիգա գս գծեցնելու համար խիստ վշտացուց որովհետեւ դերը անոր արքանտը գոցեր էր Եվ Աննա դարվե դարի դերոջը դունը ելած ադենը եղգանա այնպես գներ։ Փենանա ալ նույնպես Աննան գվշտացներ, ու անիգա գուլար և չերուդեր։ Ու այրը եղգանա անորսավ, Աննա ինչու գուլաս և ինչու չես ուդեր։ Ու ինչու համար սիրդըդ այդպես դրդում է, միտե ես քեզի դասը որդի է լավ չեմ։ Եվ Աննա սելովի մեջ ուդելեն ու խմելեն յետքը ոտք ելավ, ու հեղի կանան դերոջը տաճարին սեմերուն կով աթորի վրա նստեր էր։ Եվ դրտմալից հոգվով դերոջը առջև աղոտ գրավ ու խիստ շատ լացավ, և ուղ տնելով սավ, ով դեր զորուտյանց, յետեքու աղախինըդ, աղախինիդ, նեղուտյանը նայիս, Ուզիս հիշես եւ քո աղախինդ չմոռնալով քո աղախինիդ արուզ ավակ մտաս զանիգա դերոջը պիտի նվիրեմ իր կյանքին բոլոր օրերուն մեջ ու անոր կխում վրա ածելի պիտի չելը դեր օրհնե իր սուրբ խոսքը եւ անոր ընթերցումը ու զանիգա գաթեն գդրաձին բես իրենե դարավ աննան սամուելի համարի որ գրվածի գառնե իրեն հետ ու երեք զվարագով մեկ արտուալ յուրով ու մեկ դիկ կինիով զանիգա դերոջը դունը դարավ որ սելովի մեջ էր ու դղան փոքրիկ էր և մեկ զվարագը մորտեցին ու դղան հեղի դարին և աննասավ ո դերիմ քո անցդ գենտանի է ես այն գինն եմ որ հոս կուքովըդ գայնեցա դերոջ աղոտ կնելու համար, ես այս դղուն համար աղոտ կրի, ու դերիմ խնդրված կս ինձի դվավ, ինչ որ անգե խնդրեցի, հիմա ես ալ զանիգա դերոջը փող կուդամ, անիգա իր բոլոր կյանքի մեջ, դերոջը նվիրված լա, դերոջը փող տրված լա, ու անիգա հոն, Դերոջը երկրպագություն երա։ Ամեն։ Առաջին մասը, երբ մեր սիրելի եղբայրը կգարտար այս ընթերցանության, հոն կտեսնենք Աննա երկու գրագի մեջտեղ։ Մեկ կողմ նախանցորդ գիմը սուր և թունավոր լեզվով Փենանա մյուս կողմեն հեղի երկու որդիները որ այդ շրջանի քահանաներն էին անարար և աղդոտ անպարող անսուր անպարիշտ քահանաներ էին քահանայի որդի բայց ամբողջ ասկի մեջ, ամբողջ ասկին արջև քար կայտագություն էին։
U anna ais yergu gragin mech dernir. Yevir amusina yergana gmodena irenu gse. Yep gdesne voran nayin achkere tatsi gogort gkhxtvi. Inchu gse ais beskenis. Yes kezi dosu zavagyavili chem. Annayı pındıracı dası kısan her yür zavagi hıntir çer. Yegana annayın çavı çer gidir. Anna gıdab gıver uriş çavım. Sırdim meç gırak gar. Yevayt gırak astı da sırdim gırak nir. Astı da sirdi. İnç gırak gıver gıdara bir. Gıdab gıver, ait daraban kim meçir anna. Bir diğer tağut günü, dırdınç çünü, buğuk çünü, harcım çünü, deroç ahinni. Bir diğer tağ deroç arçevlenu. Çem gidirdi, men kaispes bileneyink. Yete çar lezu, çar sirt, çar açk, dratsim ugnenayink. Vorun ban gorzur adze, iren minchev verche azni ir dratsin khaytelu, latsnelu. Vira vorelu, çem kiderte menk, inç bidi khoreyin kadank tratsiyi mışurç. Bayts annan, bidir tağotilu, bayts bidi çağote vor astvac, binanayi hakhenka, asor lezun gıdri. Anna uriş savuni, uriş derduni, uriş grag, uriş yeraz, uriş desi. Եվ աննա տեր բիդի գնա, որ պինանար պրգվի, անոր ամար ալ աղոտք բիդնի, այս աղոտքի մեջ, երբ աստծո առջև գուլա, երբ աստծո առջև գկալարի, երբ աստծո աղոտքնի, աննայի առջև մեջ դեսիլք մգա, իմ ժողովուրդս փոթորիկի բռնվացի. İm ժողովուրդս գգորսվի, իմ ժողովուրդս գլուխը ոտքա բագանացի, դունը գրագին գացի. Ադոր մեջ կա հեղի երկու որդիները, ադոր մեջ կա պենանա և իր զավագները. Քույրեր, եթե գուզեք, որ Աստված ձեր աղոթքը լսի, ձեր բզդիկ, ձեր կծուց, ձեր քիչ արժեք ունեցող հարցերին, խնդիրներին պետք է հրաժարիք։ Սաղմոսների մեգում մեջ 66-րդն է, կսեյետե դեր իմ սրդիս մեջ, անորենություն, չարսկացում, տառնության արմատ, ասանք հարցեր դեսներ, իմ աղոտքիս պատասխան չեներ։ Բայց դեր իմ աղոտքիս պատասխան տվավ։ Եվի մաղոտքիս բադասխան գուդա, որ դև դերոջ արջև, ես մարդոց է տադ ու տադավարդյուն, հարց և հաշիվ չունիմ։ Աստված իր որդին աշխար գրգերը ոչ միայն պարիները պրգելու, հապա չարերը պրգելու, աննան բիդի գենա, որ իր նախանցորդը պրգվի, բենանան։ Bir çağote vur asfalt, ben anayı hakinka. Bir dağote vur ben ana şınır kıdni, fırgıvi. Deroçme aru zavag mı kıldı. Utuk, tuk, mayrik. Mayr çer dünerun, mayr çer yegeretin, mayr manavan çiraski.
Yedi ay skidak çocuğunu yavaş desilki kursun çınık, tükkü tarnak anar jan mayrir. Ammin gin, vurgu morna teyink mayre izdunin izavagneru, başnaye mayre iztiraci, vurudu dero çavakhin ne, mayre iztiraci im pari gamçal, mayre il yegereci, dak gamba, mayre il jovurti, Vasvatsızı badi vradi. Havada çık, yergri vra arevunda aveli mez badi çer gırnar nir astvats gnoç mı? Kan vor zayn iren ahine nir uzan mal guçir. Yergri da yergri vra arevunda ammeni mez badi astvats mayrirun razi. Maytar. Գործագից արարիչ աստծո Զավակներ գծնանիմ մահվան կնով Զավակ բինի մեծնեմ ծայրակույն զոհապերություններով Եվ այդ դունը միայն մեկ մասնիկն է եկեղեցին ու ասկին Դերոջ աղախինը մայր է նաև իր եկեղեցին Բիդիգեն աստծո դանը մեջ որպեսի աստծո դանը մեծ զավակներ ծնանի եւ այդ զավակները բիլի մեծ ծնի ծայրակույն զոհապերություններով իր անձը իր շահը իր բադիվը իր հանգիստը բիլի մորնա որ այդ զավակները մեծնան զոհապերության ճամպամբիտ պրնի մայրեին մանավանդ դիրոջ աղախին ու մայրի նաեւ ասկի դունը ու եկեղեցին կգինան որ ասկ ապրի, ասկը պրգրի։ Ու հավատացեք, մեր ասկ այս տեսակ վիճակի մեջ է։ Չիմքի որ կան կիրագիցեք, միր ասկին վիճակին, հոգևոր ու պարիական վիճակին, անցնապես ձեզիս է, ես ուրիշ կոր չունիմ, բայց միայն մտածել, թե այս ասկը ինչ վիճակի մեջ է և ինչ միտելա մեր վիճակը։ Այս ասկին հայրերն ու մայրերը մեր ազնիվ եղբայրներն ու քույրերը արյուն թափած են ըսած են ու կկրկնեն իրենց վիզը գացինի տակ դրած են իրենց ստացված կգրագի մատնած են ելերեն թափառական օդար երկիներու մեջ օդար աստղերու տակ թափառած են որ այս հավատքը բահվի ու մենք այդ հավատքը բայենք եւ այդ հավատքը դարածենք այսօրով կսպաղի այդ հավատքը ամեն մարդու դերդ ուրիշ հարց է հիմա այս օդարությունը մեջ արգտեցնենք մեր ժողովուրդը ելերե վաճառականի գողքին օդար Գաշխադյան որպես վաճառական լալ անգյանցնի ու ջարդիկ ենք կաչող ենք ուրիշներ բարձր դուներ ունին մենք էլ Գաշխադյանք բարձր դուներ ունենալ ուրիշներ մեծ դպրոցներ ունին մենք էլ Գաշխադյանք մեծ դպրոցներ ունենալ Ուրիշներ գիտում մարդիկներ ունին, մենք էլ աշխատենք գիտում մարդիկ ունենք, բայց կմոռնանք, թե մեր ասկային գոչումը ոչ աշխարհի մեջ վաճառականներում մրցակից վաճառական դառնալ է, ոչ գիտնականներում գիտնական մրցակիցներ դառնալ է, ոչ այլ այս կամ այն գերբով աշխարհի հետ մրցումի ելնել է, մեր ասկային գոչումն է, որ մեր ասկի մեջ այս ավետարանը տարածի։ Փրկության ավետարանը, փառաց ավետարանը, աստծո ավետարանը, թակավորության ավետարանը, ու եթե ծախողին կասոր մեջ, ինչ որ ալալանք, ու մեր զավակները ուր որ հասնին, ադգացեր սրդին բարձանք չսեբեք, թո ադգացեր սիրդը չկկվի, ձեր աչկերուն ուրախության արձունք չի դա, փախ քեզ դեր մի իսեք ադուրամար։ Ծախողած ժողովուրդ, ծախողած զավակներ։ Եթե մեր զավակները կմեծնան, կլան փաստապան, բայց այդ իրենց փաստապանական լեզու ու հանճարը չեն տներ Քրիստոսի թակավորության ծառայության մեջ, եթե մեր զավակները կմեծնան ու կլան դոկտորներ, բժիշկներ, բայց այդ բժիշկները չեն աշխատիր, որ իրենց այդ բժշկական ասպարեզը դարձնի միայն միջոցը, Աստծո թակավորություն առաջացնելու, եթե մեր զավակները կդառնան գիտնականներ, ուսուցիչներ,
Vaytu suçneri çen aşkadir serut mu badrastik? Mirasta zün, mink tzakhuğadik. Mir jahur da tzakhuğadik. Mir hayrir mu mayrir mirazin buray savat ki bavi, yava savat ki darazvi. Yeviyet ait nabadagin şehik, ait nabadagin çasnik, inç guze tolla, mir haçı otun arsana kraz eçeri, inç vur krenk eçeri vura, mir badmutunu gugursuvi. Mer haçoğutunları mezi çakoğutun bir nıgatvin. Anlam gidi. Vanna nasvar çev gerta, vanna nasvar çev gula, vanna hangi darabig kalari astı vodka, ince haru zavag mıdır? İnçü, vurde penin aşat zavag neruni, yörpek. Haru zavag mıdır? Uye zaniga çıbahem, evanur hasagin nayelo vurakana, haba kezidam. Kud zarayutyanıt gabi. Yivi maskiz hamar mart patrastı. Gıhıntrem ok neyinci. Bor yes zavag zınanim mahvan kınım. Yes mernim payç aru zavag mıdam im aslı duyuz. Yivim joğurtiz. Bor yi maskiz pırgıdı. Anlayın bulur derdaysa. Aru zavag mı. Hon yeğgana gısı yes kezi dası zavag yavili çeyim. Երբեք իմ դերդը սադիկա չի, երբեք իմ սիրդս չի նախանցիր, որ պենանա կան իմ զավակներ ունի, հինգ, վեց, յոթը դասը զավակ, իմ դերդս այդ չի, թեք զավակ մունի նա, բայց այդ թեք զավակս աստծով զած մարդը տարնա, աստծով սրդին մարդը տարնա, աստծով սիրելի մարդը տարնա, աստծով գարկը քաշի, եւ իմ ասկս փրկվի. O asfaz gülüse, unayıcık, yep yed gıtarına, yes aş doğuna marahut içi. Dir bebek mini, bayt bolor ir havatkı, ir huysu ir yeraz ay doğum meçi. O ay doğan bir tarna, İsrail'in pırgıcı tarna. İsrail'in ahçeven biri kali, İsrail'i takavurtunu bir de astadı. Yev İsrail'in bir de ok ne, vur ir astıcuyun tarna. Ayş doğan, որուն մայրը կիդիր լար և աղոտի։ Իմ քույրերս, եթե դուք ձեր բզդիկ ու մեծ հաշիվները չպատեք, չձրարեք և մեկտի չտնեք, ձեր գանացի ու ձեր մայրական փառասիրություններին չհրաժարեք, ու այս դիսիլքով, այս դիսիրքով, այս կրագով չպրնգիք, ձեր ասկին գորուստը ձեզի դերդ չտարնակ, դուք մտահոգ չտարնակ, մեր ներկա այս հանգիստը վտանգավոր, մեղավոր հանգիստ մնի, որ բոլոր զգաշխատին ընդանեկան և անհատական հանգիստ և ապահովություն ստեղ, ասկա մեղավոր հանգիստ մնի, աստված անհանգիստ աստված մնի, ու գպնդրե անհանգիստ աղախիններ, անհանգիստ զավակներ, սուրբ անհանգստությունը, և այս գինը գտարաբի, նայեցեք այս կնոջ, հեղին գզարմանա, թե այս գինը ոտ ինչ կնի, այս գինը, այս գինը իր աստյուն արջև գկալարի, այս գինը անհանգստությունով լեց ունի, այս գինը աստյուն արջև գուլա, հեղի, դուն չես գիտես, դուն քահանա ես, բայց լար չես գիտեր, քահանա, բայց աղոթել չես գիտեր, քահանա, բայց ձունգի կալ չես գիտեր, քահանա, բայց քո ասկի դերդը, քուզի դերդ եղած չի։ Մեր ներկա հանգիստը մեր հավատացյալներուս և մանավանդ հավատացյալ մայրերու այս հանգիստը մեղավոր հանգիստ մնի։ Բոսի համար կգարտանք Գործոս 17-րդ գլխու մեջ գսեթե երբ քաղաքը ելավ, դեսավ գրաբաշճան մեջ, իր հոգին իր ներսիտին անհանգիստին, ուրիշ թարգմանություն գսե, իր հոգին իր ներսիտին գպրնգեր գրագին, գրագ, և այս անգամին քիչ կուկա ժողովարաններու մեջ խոսիլը, ամեն օր մեյդանները գելեր, հրապարակներ գսե, որով որ հանդիպե, գիտեր բռներ զանոնք, և անոնց սրդին ճամպան կդնի, հարցուն գնի, գետակ գնի, Աստված աշխարհ անանք սիրած է, քեզ անանք սիրած է, գիտես ասի գա, իր որդին խաչը անած է, որ դու փրկվես,
կրագին ամարտը անհանգիստ էր իր ներսին մենք այս անհանգստություն ունենք ու ես կդեսնեմ ամեն անգամ որ աստծո այս ժողովուրդը իսրայել վտանգի դակ էր միշտ երդասարտ ուժմը գերելի որպես փրկիչ բայց այդ երդասարտ ուժին եթե միշտ դարաբում այր մկա միշտ նայեցեք Եգիպտոսի մեջ երբ Իսրայել հոներ Փարավոն մգելով սա փչի ճաշտա հրաման գնե որ Իսրայելի բոլոր արու զավակները դողակները երբ մարդ զավակ ծնանի աղջիկներ թող մնան աղջիկները վնասչուն են իրենց մալ են իրենց ավար բիդլա երբ մարդ զավակ մռլա ամիջապես կդնելի չի հրաման այսի փարավոն որ աստծո ժողովուրդը ուժի զինքը ազատնա զրկվի որ աստծո ժողովուրդը արու մարդ չունենա, այր մարդ չունենա։ Գիտեք, սատանային ծրագիրը թակավորի ժամանա եւ այս խեղճ ժողովրդին վիճակը, դակնաբալից վիճակը, ասկը պիտի գոսվի։ Ասկը որ միայն աղջիկ կծնանի ու դղաճի ծնանի։ Ասկը որ միայն աղջիկներ կմեծնի ու մանջերը բոլորը կթաղի, սարսափելի բան մնասիկա։ Թակավորի ժամանա այդ է։ Եվ այդ օրերուն հանգած Մովսես գծնանի Մովսես աստարչեր գեղեցիկ եք Ստեփանոս Մովսես աստարչեր մեծի հավատքի եւ արցունքի այս տաբակ ինչ պատահի այդ տարաբագոտ ժողովրդի մեջ ձդող մգա հու կապիտաննով գիմը եւ ամրամաննով մարդմը այր եւ գին աստարչեր գտարաբի այս ասկը պիտի գոսվի Բիտքի արու զավակ մտաս մեզի ու երկու դա երբ միսկիները իրենց միայն կլխուն ճարը գնային ամա մեզի փորձանք չկա ման զավակ ծնազին մեզ կդանին կետը գնեդի աս երկու կհավատքով իրենց զավակը կբային աստծո աղոտ կրածի եւ աստված իրենց արու զավակ մտվածի Մովսես Մովսես կգայնի եւ իր ժողովրդին փրկիչը կտառնա զայն գազադե Կերուտենեն Եգիպտոսի ձանր կերուտենեն զայն գարաշնորտ եւ տեպի քնա ինչպես հոն վարակուրին եդե գիմ աստծո արչեւ գդարաբի իր ասկին համար իր ժողովրդին համար իր աստծուն ժողովրդին համար աստված այդ կնոջ արցունքներին մեկ թե կճիճկեր որ կդինինա Մյուսները գուլան, իրենց ցավերը գուլան, իրենց դերդերը գուլան, աստծո ամեն օր խնդրանք ունին, բայց անարժեք խնդրանքներ, այս գինը գուլա, որ աստված Մովսես մտա իրեն, որ աստծո ժողովուրդը փրկվի, եւ աստված իրեն այդ արու զավակը դա, Մովսես, որ աստծո կնմանիր Եվ այսպես, երբ մենք շարունակենք, գտեսնենք ամեն անգամ, որ այս ասկը տարաբանքի ու փոթորիկի կմատնվի, եւ արևը կմարի, եւ ժողովուրդը գորստի վրա եւ միշտ մայրմը յետևին գուլա, այսպես գտեսնենք մենք Զաքարիա եւ Եղիսաբեթ, այս ասկը նորեն, իր հոգևոր դեսիկ կգործում ծածեր վտանգավոր վիճակի մեջ էր կդեսնենք դանմը մեջ մարդմը եւ գիմը աստծո առջև ամեն օր աղոտ կնի որ աստված իրենց արու զավակ մտա եւ իրենք դերոջը նվիրի որպես ասկը փրկվի աստված դերոջը ճամփան պատաստող դղամը գուդանոց անունը Հովանես շնորք դիարն դերոջը շնորքը շնորհալի դղամ որ աշխարհի բոլովին գրաժարի եւ ինքսին կգնվիրե դերոջը ճամփան պատրաստելու ժողովրդի մեջ որ ժողովուրդը փրկիչը ճանչնա ու փրկվի եւ այսպես ամեն անգամ որ այս ասկը դարաբանքի մատնված է մայրը աստուարչեւ դարաբացի այսպես եղավ մոնիկայի գդարաբիր աստուարչեւ 38 տարի աստուարչեւ լացավ մոնիկա եւ աստված
Իր անարակ, իր անսուրբ, իր աղդոտ, իր մոլորած, դունեն պախած, անսուրբ դուն գազմած, անսուրբ զավակներ ձնող, այս տղան բարձրացուց, փրկեց և դարձավ դարերու մեծ սուրբը, Օգոստինոս, սուրբ Օգոստինոս, ասոր մայրը 38 տարի դերոջ առջև լացավ, 38 տարի Աստծո ոտքը կնաց, 38 տարի Աստծո դուռը ջջեց, Եվ աստված իրեն այցելություն ռավ եւ իր անարագության եւ ապագանության ճամփա բռնող զավակին այցելություն ռավ վերցու ցեխերին մաքրեց օրտնեց եւ դարձուց եկեղեցվում մեծ դիդանը որ տարիրով լույս կուտա եկեղեցվու պատմության մեջ աստված մարդոց աճարություն չիներ Եթե աստված հոգապետի աղոտքը մտի գնե ու Մովսես մը գուդա, եթե աստված Աննային մտի գնե ու անոր որդի գուդա արյուն զավակ, եթե աստված Եղիսապետի մտի գնե եւ արյուն զավակ մը գուդա, եթե Մոնիկայի աղոտքը գլսե անոր արյուն զավակ գուդա, աստված մարդոց աճարություն չիներ, եթե դունալ Աննայի Հոգապետի, Եղիսապետի, Մոնիկայի դերդը կուսրդիտ մեջ ունենաս, անոր գրագը, անոր արդյունքը, անոր դեսիլքը և անոր աղաչանքը, ինձի զավակմը դուր, որ քեզի նվիրեմ, զավակմը, որ իմ ասկիս փրկիչ դառնա, զավակմը, որ իմ դարաբագոծ ասկս մխիտարե, զավակմը, որ իմ խեղճ ասկս սատանայի ու մեղած կերուտենեն ազատե, զավակմը, որ աստղերու սերունդ դառնա, հավատացեք, աստված այս տեսակ աղոտքը, աղաչանքը և այս խնդրին համար թափված արդյունքները անգարելի է, որ մերժի։ Եվ այսօր համար իմ քույրերս, գուզեի այս սարավը ձեզ մեջ բաժնվել ես առաջ, իմ ցեղիս մայրերու, իմ ժողովրդիս մայրերու, այս դեսիլքը դամ, դուք դերոջ աղախինն եք, դուք իմ ասկիս մայրերն եք, ես առաջին անգամ այս մեծ դեսիլք ունեցա, երբ Հալեբ Ֆրանսայեն եկած է իմիսունական կորձի, առավոտ մը կանուխ արևին առաջ եկեց այն լսել, արակ ելա, առանց լվացվելու ակուստակավարիչա, թե ինչ կա, դեսա նույնիսկ վարժուի այս ինչ կսեք, լևոն խոջան գար, լևոնյան անոր քույրը, հավակած է գիներ բոլորդիկը, բոլոր ձնգի վրա, աստարջև գերկեն, գաղոտին, գուլան, բտքս մեծսի, այս ասկը չի գործվեր, ասկմը, որում մայրերը արևեն առաջ գել են ձնգի կար, եվ որում մայրերը իրարուքով գաղակին որպես դերոջ աղախինները, որպես պատասխանադու աստծո գործին, աստծո եկեղեցին, աստծո ժողովրդին, այդ ասկը չի գործվիր, ու մի չգործվի։ Մեմը մեր հայրերը արյուն տապած են, մեմն ալ մեր մայրերը աղոտ կրած են մեզ համար արդյունքով, մի չգործվինք, բայց մի գործվինք, եթե ներկա մայրերը այդ ճամփան չպրեն։ Սև վարակույրը ձեզմով մեր վրա պիտի իջնե, եթե դուք այդ մայրերը չտառնաք, եթե դուք դերոջ աղախինը լալու այս մեծ դեսիլքը չունենաք։ Այսօր համար իմ քույրերս, իմ մայրերս, ձեզ այս մեզ կգոչի, իմ ժողովրդիս մայրերը, դուք դերոջ աղախինները, սորվեցիք աղոտ կնի։ Դուք ուրիշ մեծ բան չեք կնարնել, դուք միշտ պեմ չեք կնարել էր, դուք մեծ գործեր չեք կնարնել, բայց դուք կրնաք գործերուն ամենամեծը, ամենեն նվիրականը, ամենակեղեցիկ, ամենախոսմալիցը, դուք կրնաք ձունգի կար, ձեր դուները աղոտարան դարձնել, ձեր եկեղեցիները վերնադուն դարձնել, դրացիները հավաքել, մեկտեղ աղոտ կնել, մինակ չմնալ աղոտքի մեջ, որտեղ բենդեգոստեն առաջ մդիր կուս սենյակը, ներկին սենյակը տուրդ կոցի, աղոտ կրի, այս իրամանը, բենդեգոստեն վեջ դուրս ելիր, հրաբարագի վրա,
ye bende ostem veç gdesnen bulur koskarakel oce rabaragan khmpagan ahutki ashkhar mni asov asvas ashkhare dagnu vra gni giner gse havakvajein ashagenerun hisusi more yev yghpaynerun et ahut gni asov gpatsvi arachin glkhun 14-ort hamarni dzungi guka ginera anots verchin der gantibin bogos Kedin yezerke, ginerun ye, dzungi ye gaz ahot kine. Kedin yezerke, zovun yezerke. Cis, Evropa'yı tur. Al, amıçına çıga ahot kine var. Anon to amıçına gura ahot kine çen gidir. Al, dzungi kalu amar, amot çıga. Anon to amıçına vur, dzungi kal çen gidir. Ye, gıxıntrim cizmi, gıxıntrim. Voram mengin ahot ki parigamner pumghidi vodep kervajur vor yergu gam yereko ki megdir mia panutya nuin derde nuin graga nuin desilk uninalo astorchev dzungiguka asvat an bayman badaskhan bida an sahman khostum dermaji ameninch pani hamar vor khntrek u amen pa mi khntrek tser askin pergutyuna Ձեր եկեղեցիներուն արտնությունը, մեր ժողովրդին եւ մեր զավակներուն փրկությունը խնդրեցի։ Ամեն ինչ բանի համար, բայց մանավանդ երբ այս խնդրի։ Բիդլանոց երկինքենիմ հոր մեզ։ Ոսնձի դուք որ չարիք, ձեր զավակներուն բարի բաներ գուդակ։ Որ կան ավելի ձեր բաբան, ձեր երկնավոր հայրը, իր սուրբ օքին միտա արավել բարի բաներ, արտնություններ եւ օրտնություններ միտա։ Մեր զավակներուն, եկեղեցիներուն, դպրոցներուն ու ասկին, երբ դերոջ աղախինները, երբ ասկին մայրերը իրարուքով կան աղոտ կնելու, ձեր դուները աղոտարան տարծուցենք, ձեր եկեղեցիները վերնադուն, եւ հավատացեք, երկինքեն գրագը պիտի կա, Աստված ինք պիտի կա այս ասկը փրկեր, Աստված ինք մեզի բադվագան զավակներ պիտի տա, Ու այս ասկը մի տառնա իր ծրված երկիրներում մեջ ավետարանի ճահագիրները, Քրիստոսի գարկը քաշողները և Աստծո թագավոր ճան լավագույնը սպասավորները, դերից ձեզ հետ, դերից ձեզ օրհնի, դերից ձեր անունը փոխի, դերից ձեզ աննա գուճի, դերից ձեզ աննային սիրտը դա և աննային արցունքները դա, այնադեն մեր եկեղեցիներուն ու ասկին փրկությունը ապահով պիտալ, ամեն։ Դեր Իսուս, մեր բարեբաշտ, մեր հավատացյալ, մեր աստվածավախ, մեր իրենց բարանոց քեզ համար սուրի ու իրենց ստացված կգրագի դալու չվախծող հայրերն ու մայրերը մեռան, որ մենք հավատ կբահենք, բայց այսօր թե զույգ ամերգաներում մեջ, թե Ֆրանսայի մեր եկեղեցիները, հոս մեր ծավոր արվելքի մեջ, և ավելի հեռուն, մենք այս մեծ գոչումը, այս դեսիլքը, այս հավատ կգործընծուցենք ներե մեզի, կխնդրեմ այցելությունն ես մեզի, գտեսնես դեր, մեր մեծերը, մեր գլուխները, մեր ասկային իշխանները, մեր կրակետները ու մեր զավակները, ինչպես մտության ու ապագանության ճամպան բռնածին, որ մի մեզ ով Աստված, ու մեզ ամենասուրբ անհանգստությունով լեցուր, մեր սրդի մեջ գրակ ցկի, մեր հոգի մեջ փոթորի, ու մեր մտքի մեջ դեսիլք դիր, և շնոր կրե, մասնավոր գերբով, այս իմ սիրելի քույրերուս, որ գիտնան, թե ինչ կնշանագի դերոջ աղախին տառնալ, ինչ կնշանագի ասկիմը մայրերը լալ, օգնե մեզի դեր, ու հիմա, երբ դուն կտառնանք, մեզ այսպես սրդով ձանրապեռնի, մեզ ազատի այս մեղավոր հանգիստին և մեզի սուրբ անհանգստություն դուր ու վստահինք, որ երբ հոտ հասնինք, դու
մեր աղոտքներում պատասխան պիտի տաս, ու արտնություններ, եւ փրկություն, եւ օրհնություն պիտի տաս, մեզի, մեր զավակներուն, մեր եկեղեցիներուն մեր ասկի, շնոր գրե մեզի. Ու հիմա, խաչին վրա, այդ ամենասուրբ անհանգստությունով, իր ամբողջությունը տնող, ու դարաբալից եւ նախադալից մահով մեր դեղը մեռնող, մեր փրկչի, Հիսուս Քրիստոսի փրկարար շնորհքը, մեր սուրբ եւ անպիտ զավակներնող, եւ մեզ այսպիսի մայրերնող հոր Աստծո սերը, ու մեզ աղոտքի առաջնորդող, աղոտքի մեջ քաչալելող, աղոտքի մեջ մեր հավատքը զորացնող, աղոտքի պատասխան տվող Սուրբ Հոգուի ներգործությունը, անոր հսկողությունը, անոր սուրբ շունչը, անոր գրագը, անոր առաջնորդող ձեռքը, ձեզի հետլա ու ձեր զավակներուն հետլա, կացեք խաղաղության, ու մեր հայրերուն Աստված ձեզ ու ձեր զավակները ամեն չարին բահի, ամեն։